Այսօր ավարտվում է սահմանադրական փոփոխությունների հանրակրվեի քարոզարշավը։ Այս ընթացքում թե ԱՅՈ-ի, թե ոչի ճամբարները հնարավորինս օգտագործում էին սոցիալական ցանցերը քարոզչության նպատակով։ Մեդիա-փորձագետ Սամվել Մարտիրոսյանի կարծիքով կողմերը կամ շատ բարդ լեզվով էին խոսում հասարակության հետ, կամ շատ պարզունակ։ Այդ խնդիրը ակնհայտ երևում է, որ լեզուն շատ բարդ է, երկու կողմն չեն կարողանում մարդավարի լեզվով բացատրել, կամ ասվում է, որ սա միայն իշխանությունների վերարտադրմանն է բերելու, այսինքն էլ ինչ փոփոխություն կլինի չի խոսվում, կամ էլ հակառակ ասում են, որ աշխարհը շատ վատն էր եւ մռայլ, որովհետեւ մեզ մոտ հին սահմանադրությունը հենց փոխվի, միանգամից արևը կշողա, հա։ Մարտիրոսյանի խոսքով քարոզչության ընթացքում հիմնականում օգտագործվել են Facebook սոցցանցն ու YouTube վիդեո հոսթինգը։ Նա հիշում է հանրապետական կուսակցության երիտթևի ներկայացուցիչների մասնակցությամբ տեսանյութը, որը 1-2 օրվա ընթացքում հազարավոր դիսլայքեր հավաքեց ու հատուկենտ լայքեր։ Լայքերի տիպը ավելի քիչ էր, քան այդ տեսանյութում նկարահանված երիտասարդների տիպը, ինչը խոսում է նրա մասին, որ նորմալ կոորդինացված չի աշխատում, հա։ Ու հետո օրինակ հաջորդ տեղադրված տեսանյութերի մեջ հանված էր հնարավորությունը մեկնաբանություն գրելու եւ լայքն ու դիսլայքն էր փակած, ինչը նշանակում է, որ այդ գործողությունները ցոցցանցում իրականացնողները այդքան էլ վստահ չեն իրենց ուժերի մեջ եւ համոզված չեն, որ կկարողանան տիրապետել իրավիճակը։ Մեդիայի ԳԱԻԿ-ի գլխավոր խմբագիր Գեղան Վարդանյանն էլ պասիվություն է նկատում սահմանադրական հանրակրվեի նկատմամբ։ Նրա դիտարկմամբ համապետական ընտրությունների նկատմամբ հետաքրքրությունն ինտերնետ հանրության շրջանում շատ ավելի մեծ էր։ Վարդանյանն ասում է, որ ամենաակտիվ օգտագործվող հարթակն այս քարոզարշավի ընթացքում YouTube-ն էր։ YouTube-ը օգտագործում էր ոչ իր հոլովակները ակտիվ տարածելու համար, YouTube-ը օգտագործում էր ԱՅՈ-ն իր հոլովակները տարածելու համար եւ վերջերին էլ նկատվեց YouTube-ը օգտագործում էր ԱՅՈ-ն ոչի փաստարկները ոնց որ երկելու համար, այդպես հատուկ հոլովակներ էին պատրաստած։ YouTube-ը հերրակա բանավեճի տեղ դարձավ այդ իմաստով։ Այս քարոզարշավի ընթացքում նաև մեմեր հայտնվեցին օկտատերերը դեկտեմբերի 6-ին ասա այո կարգախոսը փոխարինում էին հումորային արտահայտություններով։ Մեմերի առումով էլ ասենք, եթե համեմատել ունենք ինտերնետային մեմերը 13-12 թվականի համապետական ընտրությունների հետ, ինտերնետային մեմերը քիչ էին, ասենք ամենահիշվողը եւ տարածվողը եւ մարդկանց այդպես մեմ ուրախությունն է պատճառում, բարձրագույն մարդկանց ուրախությունը այդ ասա այոյի վրա պատրաստված մեմերն էին։ Էդ էլ մի թեթև ալիք էր, որ եղավ, բայց ընդհանուր հանգիստ էր, սենց ասեմ, սոցիալական մեդիաներից։ Իմ կարծիքով մեմը գրեթե միշտ ուրախ, այսինքն մեմը նշանակում, որ հետաքրքրություն կա ինչ-որ երևույթի նկատմամբ, եթե ինչ-որ ինչ-որ երևույթ, ինչ-որ մարդ, ինչ-որ գործողություն մեմ է դառնում, այդ արդեն հաջողություն է, այսինքն Քիանո Ռիզը, որ տխուր դեմքով նստած էր, հետո մեմ էր դառնում, ինքը էլ մարդկանց ուրախացնում է։